Փետրվարի 14-ին գիշերը քաղաքացիներից հեռախոսազանգով հաղորդում է ստացվել Արցախի ոստիկանության Մարտունու շրջանային բաժին այն մասին, որ Մարտունի քաղաքի Խաչատրյան փողոցում տեղակայված խանութներից մեկի մոտ կրակոցներ են եղել։ Արցախի ոստիկանությունից Նյուզ.am-ին հայտնում են, որ ստուգմամբ պարզվել է, որ նույն օրը ժամը 23:20-ի սահմաններում դեռևս չպարզված հանգամանքներում Մարտունի քաղաքի բնակիչ 25-ամյա ՌՀ-ն AK-74 մոդելի ինքնաձիգով Մարտունի քաղաքում տեղակայված Մարտունի քաղաքի բնակիչ 48-ամյա ԳԱ-ին պատկանող հանրային սննդի օբյեկտի ուղղությամբ կրակոցներ է արձակել, ինչի հետևանքով Մարտունի քաղաքի բնակիչներ 37-ամյա ԳՀ-ն և 27-ամյա ՄԱ-ն վիրավորումներ են ստացել։ Բացի այդ, դեպքի վայր մեկնած Մարտունու շրջբաժնի ծառայողը Մարտունի քաղաքի բնակիչ 37-ամյա ԱՊ-ից դանակը վերցնելու ժամանակ ստացել է աճ ձեռնաթաթի 3-4 մատների կտրած վերքեր։ Նախապատրաստված նյութերը փոխանցվել են Արցախի հանրապետության քնչական կոմիտե։ թվականի սեպտեմբերի 27-ից ի վեր հաշմանդամության խմբի սահմանման համար դիմել և փորձաքննություն է անցել 457 անձ, նրանցից 368-ը ճանաչվել է հաշմանդամություն ունեցող անձ։ Այս մասին Նյուզ.am-ի հարցինի պատասխան հայտնել են Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից։ Նյուզ.am-ը հարցում էր ուղարկել պարզելու համար, թե արցախյան առաջին պատերազմի քանի մասնակից է դիմել և ստացել հաշմանդամության առաջին, երկրորդ և երրորդ կարգ, և նրանցից քանիսն են ենթակա պրոթեզավորման։ 65 անձի տրվել է առաջին խմբի հաշմանդամության կարգ, 119 անձի երկրորդ խմբի, 184 անձի երրորդ խմբի կարգ։ 10/02/2021 թվականի դրությամբ վերին կամ ստորին վերջույթների պրոթեզների կարիք ունի հաշմանդամություն ունեցող անձ ճանաչվածներից 66-ը, հայտնել են նախարարությունից։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հերթական ապացույցներն է ներկայացրել Ադրբեջանում հայատյացության, պետական քաղաքականության և հայերի նկատմամբ էթնիկ հիմքով թշնամանքի խորքային արմատների վերաբերյալ։ Նա իր Facebook-յան էջում գրել է. «Հերթական ապացույցները Ադրբեջանում հայատյացության, պետական քաղաքականության և հայերի նկատմամբ էթնիկ հիմքով թշնամանքի խորքային արմատների վերաբերյալ»։ Ադրբեջանի նախագահի պաշտոնական ուղերձը Հայաստանի ու հայերի մասին. Առաջին, մենք շարունակելու ենք վռնդել այդ սուտասաններին, նկատի ունի հայերին, նրանք տեսնում են, որ մենք իրենց դաս ենք տալիս, որը նրանք երբեք չեն մոռանա։ Երկրորդ, նրանք ոչ խիղճ ունեն, ոչ բարոյականություն։ Երրորդ, նրանք նույնիսկ ուղեղ չունեն։ Չորրորդ, 30 տարի այն, նկատի ունի Արցախը և մասնավորապես Ֆիզուլին, Վարանդան, եղել է վայրի հրեշների ձեռքում, վայրի գազանների ձեռքում, շակալների ձեռքում։ Հինգերորդ, Ֆիզուլիի մնացորդները հայկական ֆաշիզմի ցուցադրությունն են և վկայում են հայկական ֆաշիզմի մասին։ Վեցերորդ, կարծես վայրի ցեղեր տիրել քաղաքին։ 7-րդ. Մենք պետք է տանենք ավելի ուժեղ պայքար Հայաստանի դեմ ու ավելացնենք պայքարի կշիռը։ Մենք այն մեկուսացրել ենք միջազգային և տարածաշրջանային բոլոր ծրագրերից։ Այս նույն բարերն են օգտագործում նաև ադրբեջանական զինվորականները հայկական կողմի զինծառայողների ու քաղաքացիական անձանց սպանության, նրանց խոշտանգելու և անմարդկային վերաբերմունքի ենթարկելու տեսանյութերում։ Մանրամասներն արտացոլվում են Հայաստանի և Արցախի մարդու իրավունքների պաշտպանների 2020 թվականի համատեղ արտահերթ զեկույցում, որ վերաբերում է Ադրբեջանում էթնիկ հայերի նկատմամբ կազմակերպված ատելության խորքին և թշնամանքին, որպես պատերազմի ընթացքում ադրբեջանական զինված ուժերի կողմից էթնիկ պատկանելիության հիմքով խոշտանգումների և անմարդկային վերաբերմունքի պատճառներ։ Հրաձգային դիվիզիայի նախկին հրամանատարին մեղադրանք է առաջադրվել իշխանության անգործության համար, այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեից։ ՀՀ քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչությունում քննվող քրեական գործով ձեռքբերված բավարար ապացույցների համակցությամբ Պաշտպանության բանակի հրաձգային դիվիզիայի նախկին հրամանատարին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 375-րդ հոդվածի 4-րդ մասով նախատեսված հանցանք կատարելու համար։ Մասնավորապես 2020 թվականի սեպտեմբերի 27-ին կառավարության թիվ 1586 N որոշման համաձայն ռազմական դրության պայմաններում զբաղեցնելով Պաշտպանության բանակի հրաձգային դիվիզիայի հրամանատարի պաշտոնը, հանդիսանալով պաշտոնատար անձ 11/10/2020 թվականին Պաշտպանության բանակի հրամանատարի գաղտնի հրամանի համաձայն, պարտավոր լինելով նույն օրը Հադրութի շրջանի 9-րդ կիլոմետր կոչվող տեղամասում դիմավորել և իր հրամանատարության ներքո ընդունել Պաշտպանության բանակի N զորամասի թվով 72
ուզին ծառայողներին ցուցաբերել է իշխանության անգործություն։ Անձամբ չի դիմավորել, ինչպես նաև չի կազմակերպել անձնակազմի դիմավորումը եւ հետագա մարտական խնդրի առաջադրումը։ Ինչի հետևանքով անձնակազմը իրենց տեղափոխող մեքենայով նշված օրը կեսօրին հայտնվել են Հադրութի շրջանի Այգեստան գյուղի վարչական տարածքում, որտեղ հակառակորդի ռմբակոծության եւ դիվերսիոն գործողությունների հետևանքով մի շարք զինծառայողներ զոհվել են, իսկ մյուսների վերաբերյալ մինչ օրս տեղեկություններ չկան։ Վերջինիս նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել ստորագրություն չհեռանալու մասին։ Քրեական գործով նախաքննությունը շարունակվում է։ Նպատակը եղել է երկրի փոփոխությունը։ Այս մասին հրապարակի հետ զրույցում ասել է Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը, պատասխանելով ընդդիմության իր նպատակներին դեռ չհասնելու հարցին։ Միավորվել ենք, տարբեր քննարկումներ են լինում, այնպես չէ, որ ամեն մեկի ասածին բոլորը համաձայնում են։ Որոշումներն ընդունվում են մեծամասնությամբ, քննարկում ենք, մտահոգ ենք։ Խնդիրը, որ բոլորին անհանգստացնում է, երկրի փրկությունն է։ Եթե իշխանությունը 3 տարի սայլը տեղից չի շարժել, բոլոր ոլորտները ձախողել է, պետք է հեռանա։ Եթե այսպիսի դիրդրվեր միավորում չեր կայանա, ասել է Ծառուկյանը։ Ըստ ԲՀԿ առաջնորդի Նիկոլ Փաշինյանի ներկայացրած ճանապարհային քարտեզն իրենց քայլերի մեջ ոչինչ չի փոխում։ Իմ ասածները ես մինչև վերջ պահելու եմ։ Ազգային համաձայնության կառավարությունը հնարավոր էր հուլիսի 5-ից հետո, երբ ասացի կառավարության 100% հրաժարականի մասին։ Այդ դեպքում պատերազմ չէր լինի, կորուստներ չէին լինի։ Հիմա 3 ամիս անցել է, 3 ամիս էլ թողանցնի ավելի ավատանալու վիճակը։ Ես կարամ գրեմ, ստորագրեմ, 3 ամիս անցել է, ոչ մի ծրագիր չենք տեսել։ 800 միլիոն գումար կա, թող ասեն, որտեղ են ներդնելու, ինչքան շահույթ են ունենալու, որտեղ են ուղղելու։ Մեր ժողովուրդն աշխատող ժողովուրդ է, պետք է ճիշտ ծրագրավորվի, պետք է բարեկամական կապերը Ռուսաստանի հետ վերականգնվեն, ոչ թե խոսքերով։ Մենք տեսանք, որ Ռուսաստանն իրոք հայ ժողովրդի համար սրտացավ է, մտահոգ է, նշել է Ծառուկյանը։ Գագիկ Ծառուկյանը բացառել է Նիկոլ Փաշինյանի հետ գործակցությունը։ Ես հրեսը գնացե եկա, բոլորը ուրախ էին, որ սենց մեքենայա շատ հարմար է։ Շատ հաճելիորը զարմացած ենք։ Ճիշտ ասած երեք կարդացի, բայց չգիտեի, որ այսօր առավոտյան կհանդիպեմ։ Շատ զարմացա, շատ սիրուն ավտոբուս էր։ Իսկ ոնց թե էսի այրոպորտ գնացողը տրանսպորտ է, դրա համար էլ շփոթվեցի։ Տրանսպորտի սպասելով վերջը տաքսում է, տաքսով են գետում էլի գործի, տարումով շատ լավ արդեն։ Շատ քիչ են տրանսպորտի երթևեկությունը, ուշանում են գործից դուրս են գալի, շատ ուշ ենք տուն հասնում։ Ամեն օր գրեթե տաքսիով եմ գնում աշխատանքի ու այսօր հատուկ որոշեցի, որ հենց առաջին օրով պետք է փորձեմ տեսնեմ ինչպես են նոր երթուղայինը։ Առաջին տպավորությունը շատ լավն է, իրականում շատ հարմար, նստատեղերով, մաքուր։ Թող սենց լավ անակնկալներ շատ-շատ լինեն մեր քաղաքում, մենք դրա կարիքը շատ ունենք։ Կարևորը, որ ուղևորների հետ գործ ունենք, չենք ընդանանու կոպեկների հետ, փողի հետ։ Աշխատավարձով էլ աշխատում ենք, ավելի հանգիստ, քան ստե առաջվա պրոցեսներ, էլի։ Բարի երթ։